LG ընկերության Hygiene Fresh Plus հեղինակային տեխնոլոգիան գրեթե իսպար վերացնում է սառնարանի ներսիոթի հավանական վիրուսներն ու ալերգենները 5 աստիճանանոց ֆիլտրացման եւ ուլտրամանուշակագույն ճառագայթման շնորհիվ։ Կորեական LG ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Удовольствие для искушенных конфеты Кабаре де Шоколад. Ваша маленькая сладкая тайна. Բարև ձեզ, բարեկամներ։ Ողջունում եմ մեր բոլոր հեռուստադիտողներին։ Այսօր ապրիլի 21-ն է եւ առավոտյան ժամը 10-ին մենք ուղիղ կապ ենք հաստատել Միացյալ Նահանգներում գտնվող մեր վաղեմի բարեկամներից մեկի քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Բարև ձեզ։ Շատ վաղուց չենք զրուցել, մոտ 9 ամիս, եւ ասեմ ձեզ, մենք շատ այսպես կարոտում ենք ձեզ, լավ է գոնե հերավար տարբերակը կա եւ կարողանում ենք զրուցել, բայց ուզում եմ սկսենք մեր զրույցը նախ այսպիսի մի հարցով, ինչպես եք ձեզ զգում հայրենիքից հեռու գտնվելով։ Իհարկե ոչ շատ լավ, բնականաբար, բայց կա այն իրավիճակը, որը կա։ Պարզ է։ Լավ, դուք տեղյակ եք համաճարակային այս օրերին Հայաստանում տիրող իրավիճակին։ Կարծում եմ, որ շատ լավ եմ տեղյակ, ինչպես նաև Հայաստանի հասարակական, քաղաքական եւ մնացած առումներով կյանքի բոլոր կողմերին, ես միշտ աշխատում եմ շատ մոտիկից հետևել եւ կարծում եմ, որ իմ դեպքում տարածությունը շատ քիչ դեր է խաղում դրան խանգարելու հարցում կամ ընդհանրապես գուցե չի խաղում։ Այո, դե փառք Աստծո, փաստորեն ժամանակակից տեխնիկական տեխնոլոգիաների այս դարում, երբ համացանցում ամեն ինչ վարքյանապար կարող ես տեսնել, զգալ, շոշափել, այդ տարածքային հեռավորությունը չի էլ զգացվում փաստորեն, չէ՞, այդպես է։ Այո։ Ես իհարկե նորից եմ կրկնում, որ մենք ձեզ կարոտում ենք, որովհետև դուք մեր ծրագրի այն բարեկամներից եք, ում հաճույքով միշտ հրավիրում ենք տաղավար, զրուցում ենք, բայց փառք Աստծո, որ կա այս հեռավար տարբերակը եւ կարծում եմ առաջիկայում մենք պիտի պարբերաբար շարունակենք մեր զրույցները։ Չեք առարկում։ Սիրով։ Բացի այդ ասեմ, որ այսուհետ ամեն չորեքշաբթի բաց TV-ին, այսպես բաց բանավեճի, դիսկուսների բաց զրույցների տարբերակով տաղավարում հյուր է ընդունելու 2 եւ ավելի մարդկանց եւ կարող ենք նաեւ հեռավար տարբերակով կապել նաեւ ձեզ հետ, ինչպես նաեւ մեր մյուս հայտնի հայրենակիցների հետ եւ այդ զրույցը տանել այնպիսի տարբերակով, որ դուք ձեր բացակայությունը չեք էլ զգա Հայաստանից։ Սիրով։ Լավ, անցնենք ուրեմն մեր հարցերին։ Դե բնական է, որ տեղյակ եք այն ամենին, ինչը վերջերս տեղի ունեցել Արցախում, այդ ընտրությունները, ձեր գնահատականը։ Ես կարծում եմ, որ եւ բազմիցս առիթ ունեցել եմ արտահայտվելու Արցախում ընտրությունների երևույթն ինքնին խայտառակություն էր, ոչ միայն այն պատճառով, որ համաճարակի ժամանակ չէր կարելի նման ընտրություններ անցկացնել Հայաստանի մի հատվածում, երբ մնացած բոլոր հատվածներում արտակարգ դրությունը իբրև թե, երբ համեմատական կարգով երկրի բնակչության թվաքանակի համեմատ երկրում վարակվածների թիվը բավական բարձր տոկոս է կազմում, եւ եթե համեմատում ենք հարևան համարժեք կամ մի քիչ ավելի շատ բնակչություն ունեցող երկրների հետ, ապա ստացվում է, որ Հայաստանում իրոք շատ բարձր է տոկոսը։ Ես նկատի ունեմ Վրաստանի հետ, եթե համեմատում ենք, Վրաստանում իրավիճակը այդ առումով շատ ավելի բարվոք է։ Եվ չէր կարելի անցկացնել այդ ընտրությունները, ես կարծում եմ, որ այստեղ մեղսակցություն ունի նաև Երևանի իշխանությունը, ոչ միայն Արցախի կառավարիչները, բայց նաև իհարկե խայտառակ ընտրություններ էին այն առումով, որ բազում
տեղեկություններ ստացվեցին, որ կեղծիքներով են դրանք ընթացել, որ շատ հնարավոր է տեղի են ունեցել կոռուպցիոն դեպքեր, այսինքն կաշառքի, ընտրակաշառքի բաժանում, տարբեր տեսքով այդպիսի տեղեկություններ հայտնվեցին մամուլում մասնավորապես, եւ երրորդը, որ թերևս պետք է առաջինը նշել, դա այն է, որ Արցախում չէր կարելի անցկացնել ընտրություններ ընդհանրապես, եւ սա շատ լավ հնարավորություն էր, եթե իհարկե Երևանում իշխանությունը լիներ ազգային եւ պետական մտածողության իշխանություն, ոչ թե անչափահասների խմբակ, որի ղեկավարը չլինելով անչափահաս քաղաքական այսպես իմաստնություն եւ ազգային մոտեցումներ չունի ցավոք սրտի, եւ եթե լիներ այնպես ինչպես պետք է լինի Հայաստանի ղեկավարությունը, ապա այդ ընտրությունները տեղի չէին ունենա, կհայտարարվեր ժամանակավոր կամ ուղղակի նշանակովի պաշտոնյայի նշանակում Արցախում որպես կառավարիչ եւ պահը շատ հարմար էր, որովհետեւ ըստ էության համաշխարհային պատերազմի պես մի երևույթի հետ գործ ունենք իդեմս համաճարակի եւ որևէ մեկը չէր խառնվելու, որևէ մեկը չէր ինչ-որ բան ասելու, թեև խաղաղ պայմաններում էլ, հանգիստ պայմաններում էլ որևէ մեկը երբեք նման քայլին ոչինչ չի ասի, բացի 1-2 ձևական հայտարարություններից գուցե եւ այն էլ ոչ բոլոր կարևոր ուժերի կողմից։ Եվ շատ հարմար առիթ էր, որը բաց թողնվեց եւ գնացին հակառակ ուղղությամբ, այսինքն ուղղակի անթույլատրելի բան կատարվեց, Արցախում սկսվեց իրական Հայաստանից անկախության գործընթացի պես մի բան, երբ Երևանի իշխանությունը ձեռքերը լվաց, որովհետև դա Լևոն Տեր-Պետրոսյանի դոկտրինն է, ընդհանրապես Արցախի անկախությունը եւ որի հետևում կանգնած է շատ վերլուծաբանների եւ այդ թվում եւ իմ կարծիքով այն թեզը, որ գաղտնի թեզը, որ պետք է ուղղակի չխառնվել, որովհետև դա գլխացավանք է եւ միշտ ճնշման ենթարկվելիս պետք է ասել, որ գնացեք արցախցիների հետ որոշեք, բայց դա հղի է շատ մեծ վտանգներով, մենք գիտենք, որ Արցախի անկախությունը ոչ ոք չի ճանաչել եւ ոչ ոք չի ճանաչելու, մենք գիտենք, որ Արցախը եթե անկախանում է Հայաստանից եւ կտրվում է Հայաստանից դրանով, մենք գիտենք նաեւ, որ միայն պատմություն չիմացողները եւ մեղմ ասած տրամաբանություն չունեցողները կարող են պնդել, թե երկու պետություն ունենալու գաղափարը լավ է եւ օգտակար է, որովհետեւ բաժանումը եւ կիսումը միշտ գործել է ի վնաս ոչ թե հոգուտ եւ սա հատկապես այդ պարագան է եւ մենք տեսնում ենք, որ արտաքին ուժերը նաեւ ձեռք են բերում այսպես ոտնահետքի տեղ Արցախում եւ սկսվում է Արցախի արտաքին ուժերի ճնշման եւ ուղղորդումների դաշտ մտնելու գործընթաց, որը անչափ վտանգավոր է Հայաստանի Հանրապետության ներառյալ Արցախի տարածքի անվտանգության համար եւ հայկական շահերի համար։ Եվ Երևանում սա չհասկացան, ժողովուրդը մեծ մասամբ Հայաստանում չհասկացավ, որովհետեւ դեռևս կա մի որոշակի զանգվածի կողմից ֆանատիկ այսպես ամեն ինչ թույլ տալու ներելու ոչինչ չքննելու մղում դեպի կամ առ երկրի ղեկավարը եւ մենք ըստ էության կատարեցինք այս ընտրություններով դարձ ի շրջանս յուր վերադառնալով ոչ միայն Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի շրջաններ, այլ նաեւ վերադառնալով հիմնականում Լևոն Տեր-Պետրոսյանի տիրապետության շրջանի գաղափարական դաշտ Եվ դա տեղի ունեցավ աննկատ, դա տեղի ունեցավ կեղծ լոզունգների եւ կեղծ հայտարարությունների ֆոնին։ Նաեւ պիտի ասեմ, որ շատ դատապարտելի էր Արայիկ Հարությունյանի նորընտիր այսպես կոչված նախագահի առաջին իսկ պաշտոնական խոսքը մամուլի ասուլիսը, որի ընթացքում մարդը հեկերի հետ կապված, հիդրոէլեկտրակայանների հետ կապված ուղղակիորեն բոլորը դա կռահում են, ըստ էության փաստացի ակնհայտորեն, ես կարծում եմ քչերն են կասկածում, որ կարող է այլ բան լինել, սպառնաց քաղաքագետ Ալեքսանդր Քանանյանին, որը մեծ նվիրյալ է Արցախի, ապրում է Քարվաճառում, տեղափոխվել է այնտեղ եւ պայքարում է Արցախի բնության պահպանման համար։ Եվ ինձ սարսափեցրեց անկեղծ ասած նորընտիր նախագահի այն հայտարարությունը, թե ինքը ամենամեծ ջատագովն է եղել հեկերի եւ որ պիտի շարունակի հեկերը զարգացնել Արցախում, դրանից շատ խոր է միջնադարի բդեշխական
այսպես մակարդակի մտածողության հոտ եկավ, թե միջնադարում բդեշխները շատ հաճախ շատ կարևոր դեմքեր էին եւ ազգապահպան եւ պետականամետ գործունեություն էին վարում, որովհետեւ միջնադարյան առումով ինչու եմ ասում, որովհետեւ հեկերը ոչնչացնում են բնությունը, դա արդեն շատ հայտնի փաստ է, ամբողջ էկոհամակարգը խաթարում են եւ դա չի համարվում, վաղուց այլևս չի համարվում մաքուր էլեկտրաէներգիա, այլ համարվում է բավական կեղտոտ, այսպես շակերտների մեջ էլեկտրաէներգիա եւ զարգացնել կեղտոտ էլեկտրաէներգիայի աղբյուրները մասնավոր բիզնեսների օգտին ի հաշիվ Հայաստանի բնության ուղղակի անթույլատրելի եւ աններելի է եւ այս հայտարարությունները փնչում են հենց առաջին ասուլիսի ժամանակ, սա շատ մտահոգիչ է։ Պիտի հասկանանք, որ Արցախում հնարավորություն կա զարգացնելու երկու տեսակի բարձրորակ եւ կանաչ էլեկտրաէներգիա, դա առաջին հերթին արևային էլեկտրաէներգիան է, արևային կայաններից ստացվող, երկրորդը մեծ կայանների առումով մաքուր չի համարվում, բայց փոքր մասնավորների առումով շարունակում է համարվել մաքուր, դա հողմային էներգիան է, եւ երրորդ տարբերակը, որի մասին կարելի էր մտածել, դա միջուկային միկրոկայաններն են, այսինքն շատ փոքրիկ միջուկային կայաններ, որոնք մաքուր էլեկտրաէներգիա են արտադրում, այո, միջուկային ճանապարհով, բայց ներկայիս տեխնոլոգիաները չպետք է շփոթել Չեռնոբիլի տեխնոլոգիայի հետ, դրանք բավական մաքուր են եւ շատ բարձր տոկոս անվտանգություն ունեն, ընդ որում շատ փոքրիկ կայաններ են, որոնք կարող էին ընդհանրապես Արցախի այսպես կոչված էներգետիկ անվտանգությունն ապահովել, նաեւ պիտի ասեմ, որ զարմացած եմ, որ այսպես կոչված նախագահը Արցախի նշեց էներգետիկ անկախության մասին, էներգետիկ անկախություն ումից Հայաստանից, Հայաստանում կա ատոմային էլեկտրակայան, Հայաստանում կան այլ էլեկտրակայաններ եւ ումից է փորձում Արցախը լինել էներգետիկորեն անկախ, որքան հայտնի է Արցախը Ադրբեջանից հոսանք չի ստանում եւ չի ստանում նաեւ հարևան Իրանից։ Այդ դեպքում ումից էներգետիկ անկախության եւ անվտանգության մասին էր խոսում նախագահ։ Մի խոսքով ամեն առումով կարծում եմ ընտրությունները խայտարակություն էին եւ վստահ եմ, որ ցավոք սրտի տեղի ունեցան վարակման մեծաթիվ մեծականակ դեպքեր, որոնց արձագանքները մենք կարծում եմ առաջիկայում կտեսնենք եւ դա շատ ցավալի հանգամանք է։ Եվ ամենացավալին այն էր, որ բոլոր այն ուժերը, որոնք ասում են Արցախը Հայաստան է եւ վերջ, այդ կարգախոսի կողմնակիցները փաստորեն անհաջողության մատնվեցին այդ այսպես կոչված արցախյան ընտրություններում։ Համամիտ եք։ Տեսեք, հետաքրքիր բան եք ասում, ես կասեմ հետեւյալը, նրանք ովքեր բարձր բղավում էին Արցախը Հայաստան է եւ վերջ, հաղթանակեցին Արցախում, որովհետեւ իրենք կեղծ էին բղավում։ Եվ այդ բղավողներից մեկը նաեւ Հայաստանի ղեկավարն է, ամբողջ Հայաստանի ղեկավարն է, որը ըստ էության բղավելով Արցախը Հայաստան է եւ վերջ շնորհավորում է Արցախի այսպես կոչված նախագահին, այդ ընտրությունները ուղղակիորեն ճանաչում է եւ տպավորություն է ստեղծվում, որ նա ճանաչում է, որ դա ուրիշ պետություն է։ Պետք է հասկանալ, որ Հայաստան ասելով այդ մարդիկ ուղղակի հասկանում են հայկական լեռնաշխարհի մի փոքրիկ հատվածը, որտեղ տեղավորված է ըստ իրենց պատկերացումների Արցախի այսպես կոչված հանրապետությունը եւ Հայաստանի հանրապետությունը, մինչդեռ Արցախի հանրապետությունը դա Հայաստանի հանրապետության տարածք է եւ չի կարող այնտեղ լինել սեպարատիզմ, անջատողականություն եւ առանձին հանրապետություն, չի կարող լինել երկու հայկական պետություն, դա շատ վտանգավոր բան է։ Նրանք, ովքեր չէին բղավում, բայց անընդհատ այդում եւ ես ասում ենք, որ Արցախը դա Հայաստանի մաս է եւ Հայաստանի հանրապետության մաս է, որովհետեւ ըստ միջազգային օրենքների Արցախը իրոք հանդիսանում է Հայաստանի առաջին հանրապետության մաս, որը օկուպացվել է եւ հանձնվել է ապօրինի որոշումներով խորհրդային Ադրբեջանին։ Եվ այն հանդիսանում է եւ շարունակում է հանդիսանալ Հայաստանի հանրապետության մաս, իրավականորեն, բայց նաեւ փաստացիորեն նույնպես եւ նկատի ունեցեք, որ խորհրդային միության փլուզման ժամանակ Արցախը պաշտոնապես, այդ թվում եւ խորհրդային միության օրենքներով միացավ Հայաստանին եւ հիմա այդ առումով նույնպես Արցախը հանդիսանում է Հայաստանի հանրապետության մաս եւ այստեղ կարծում եմ շատ լուրջ խնդիր կա եւ այն մարդիկ, ովքեր պնդում էին այդ մասին, ովքեր դա դարձրել էին եւ դարձրել են իրենց գործունեության եւ հայացքների առանցք, այո,
այդ մարդիկ, այդ թվում եւ մենք բարոյական առումով Արցախում պարտություն կրեցինք, որովհետեւ կա ուզուրպացված իրավիճակ, կա իշխանություն Արցախում, որը չունի ազգային մոտեցումներ, կա իշխանություն Երևանում, որը չունի ազգային մոտեցումներ, կան տարբեր շահեր, խմբակային, բիզնես եւ այլն, երկու տեղերում էլ եւ արդյունքում մենք չունենք ոչ հեղափոխություն, ոչ նաեւ ցավոք սրտի պիտի արձանագրեմ, որովհետեւ եկեք շատ անկեղծ լինենք, շատ քաղաքագետներ վախենում են շատ բաներ խոսել, հիմա այսպես վախի մթնոլորտ է տիրում Հայաստանում, մարդիկ ոչ թե վախենում են, որ իրենց իշխանությունը կպատժի, այլ վախենում են իրենց հայացքներ արտահայտել, որպեսզի հանկարծ հետևորդներ կամ համագիրներ չկորցնեն։ Ես այդ վախը չունեմ, նրանք ովքեր պիտի կորեն դրա արդյունքում թող կորեն, ինձ դա ամենևին չի հուզում եւ ես այսպես պոպուլիզմով չեմ տառապում, ինձ համար կարեւոր չեն լայքերի քանակները կամ համակրողների քանակները, ինձ համար կարեւոր է որպեսզի այն խոսքը, որին ես հավատում եմ, տեղ հասնի եւ արտահայտվի եւ ես պիտի ասեմ այս համատեքստում, որ Արցախաբնակ մեր հայրենակիցները այս ընտրություններում իրենց դրսևորեցին որպես ոչ շատ բարձր, եթե փորձեմ մեղմ արտահայտվել, քաղաքական եւ քաղաքացիական գիտակցություն ունեցող քաղաքացիներ, ինչպես նաեւ ոչ շատ բարձր, այսպես կրթական ցենզ ունեցող քաղաքացիներ, որոնք առաջինը գնացին քվեարկելու եւ փոխանակ նստեին տանը եւ երկրորդ հերթին ընտրեցին այն ղեկավարությունը, որին ընտրեցին եւ երրորդ հերթին, որ ընդհանրապես չբողոքեցին իրավիճակի դեմ, չբոյկոտեցին եւ չպահանջեցին այս պահը օգտագործել Երևանին նաեւ իրավականորեն փաստացիին գումարած միանալու համար եւ այս ֆարսը չանելու համար։ Եվ այստեղ կա խորը հիասթափություն, ես հասկանում եմ, որ երկար տարիներ, շուրջ 30 տարի թե Երևանում, թե Ստեփանակերտում վերահսկողության տակ գտնվող մեկ ժողովրդի այս հատվածներին անընդհատ ծրագրավորել են, անընդհատ մարդկանց գլուխները մտցրել են ապազգային բաներ, դրանից մարդիկ չեն դարձել ապազգային, բայց արձագանքը մարդկանց դադարել է սուր եւ զգոն լինելուց։ Եվ ցավոք սրտի մենք տեսանք, որ Արցախի մեր հայրենակիցները, մեր քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բարձր քաղաքացիական եւ քաղաքական գիտակցություն այս ընտրություններում չդրսևորեցին, հուսանք, որ արդար եւ ազգային ձայները կսկսեն ավելի լսելի դառնալ եւ հուսանք, որ Արցախաբնակ մեր քաղաքացիները կսկսեն ավելի զգոն ուշադիր լինել եւ կսկսեն հասկանալ, թե իրականում որն է իրենց եւ մեր բոլորի շահը։ Պարոն Մարտիրոսյան, բառացիորեն 10-12 վայրկյան գովազդային ընդմիջում եւ շարունակում ենք։ Խնդրեմ։ Մնատանը պատվիրիր օնլայն vega.am կայքից նույնիսկ ապարիկ մեկ զանգի միջոցով։ Մանրամասն տեղեկություններ vega.am պաշտոնական կայքում եւ Vega Facebook-յան էջում։ Մենք շարունակում ենք հեռահար կապը, ուղիղ կապը Միացյալ Նահանգների մեր հայտնի քաղաքագետներից մեկի Հայկ Մարտիրոսյանի հետ։ Գիտեք, հայաստանյան իրավիճակն էլ շատ էսպես անհասկանալի է եւ եթե նկատել եք, հատկապես վերջին շրջանում նախկին ռեժիմի պարագլուխներն ու նրանց մոտ կանգնած անձինք փորձում են ամեն ինչ անել նորից վերադառնալու համար։ Բայց ես կարծում եմ դուք էլ այն կարծիքին եք, որ այդ մարդիկ իսկապես վաղուց հայտնվել են պատմության աղբամանում եւ նրանց վերադարձը գրեթե անհնարին է։ Թե դուք այլ կարծիքի եք։ Ես իհարկե ձեր հետ համամիտ եմ, բայց մեկ այսպես նուրբ հավելմամբ, որ եթե մենք մտածում ենք նախկինի վերադարձ կարող է լինել Սերժ Սարգսյանի դեմքով, անձով կամ Ռոբերտ Քոչյանի դեմքով եւ անձով, այդտեղ հնարավորությունը շատ-շատ փոքր է, գրեթե զրոյական։ Բայց չպետք է բացառել, որ այս ներկայիս այսպես կոչված հեղափոխական իշխանությունների անգործության արդյունքում, որը իդեպ վարչապետը երկու օր առաջ փորձեց այսպես արդարացնել, իբրև թե նաև ընդունեց
մասամբ, բայց ինչ որ անհասկանալի լայվ ունեցավ, իր վերջին լայվի մասին է խոսքը, Թավիշի եւ այլնի մասին, որտեղ դարձյալ իհարկե հնչեցին ճշմարտությանը չհամապատասխանող բազում պնդումներ, բայց ակնհայտ է, որ եթե այս իշխանությունը աներ այնինչ ինքը պարտավոր էր անել եւ նախկին ռեժիմին քաղաքականապես հեռացներ ընդհանրապես հրապարակից եւ ամենաանկյունակարային անձանց, որոնք ամենայն հավանականությամբ, այսպես եթե իրավականորեն խոսենք, գործել են բազում ծանրագույն հանցագործություններ, տեղավորեր բանտերում եւ լուրջ պատիժներ տար, այսօր այս թեման չէր լինի քննարկելու, բայց եթե կա նաև վտանգ, որ որոշակի ուժերի վերադասավորումների կամ որոշակի դրսից ներգործությունների, հնարավոր ներգործությունների արդյունքում որոշակի պահերի, որոշակի ֆորս մաժորային իրավիճակներում բացառված չէ, որ կհայտնվեն մարդիկ, որոնք կարող են լինել Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի ռեժիմների շահերի սպասարկուները եւ նրանց պես կօգտագործվեն ամենատարբեր ուժերի կողմից։ Կրկնեմ, ես չեմ կարծում, որ անձամբ Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչարյանը որևէ հնարավորություն ունեն վերադառնալու իշխանություն, բայց Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը կարող են վերածնվել այլ անձանց կերպարանքով եւ ամենևին անհրաժեշտ չէ, որ այդ անձինք լինեն, ասենք, հանրապետական կուսակցությունից կամ Քոչարյանիստների ճամբարից, նրանք կարող են լինել նաև հենց Նիկոլ Փաշինյանի իմ քայլիստներից, որովհետև այդտեղ սկզբունքային մարդիկ, որքան հասկանում եմ, իմ կարծիքով անձամբ չկան։ Գուցեև 1-2 որակով մարդ կա, բայց դրանում էլ արդեն սկսել եմ շատ կասկածել, եւ այդ մարդկանց ուղղակի փոխել, ճամբարափոխ անել, շահագրգռել, կարծում եմ ամենևին դժվար չի լինի։ Սրանք սցենարներ են, որոնք որպես քաղաքագետ մենք ես անպայման նկատի ունեմ, այսինքն մտածում ենք, որ դա կարող է ցավոք սրտի հնարավոր լինել եւ կարծում եմ, որ այս մասին պետք է շատ խոսել, որպեսզի հասկանանք, թե ինչ է տեղի ունենում։ Իրականում այս վիճակի պատասխանատուն, երբ մենք դեռ քննարկում ենք նախկին ռեժիմի խնդիրը, Նիկոլ Փաշինյանն է անձամբ եւ իր թիմը իհարկե, բայց իր թիմը ոչինչ չէ, միակ գործոնը դա Փաշինյանն է այսօր իշխանությունում։ Եվ ես խորը մասնագիտական համոզմունք ունեմ եւ ոչ միայն ես, նաեւ մի շարք գործընկերներ, որ Փաշինյանը այս իրավիճակը հատուկ է ստեղծել, որպեսզի հենց այսպիսի իրավիճակներում, երբ ինքը արդեն հայտնվում է լուրջ ճնշման ներքո, անընդհատ հղում անի ասիկ, տեսեք, ուզում եք Սերժ Սարգսյանը եւ Գագիկ Խաչատրյանը վերադառնան իշխանություն, այսինքն ինքը այլընտրանք իրեն թողել են նրանց, որպեսզի իսկական մաքուր ընդդիմությունը, ինչպես իմ գործընկերներն են, եւ որի դաշտում ես այսպես անհամեստորեն տեսնում եմ նաեւ ինձ իսկական ընդդիմության, որպեսզի մարդիկ շանս չունենան եւ միշտ ժողովուրդը կամ ժողովրդի իրեն նվիրված հատվածը սատարի իրեն, վախենալով նախկինների գալուց, որովհետեւ ակնհայտ է, որ իրական ընդդիմության դաշտը հակահեղափոխականներ չեն, դրանք մարդիկ են, որոնք իրական փոփոխություններ են ուզում։ Եվ այստեղ ես տեսնում եմ քաղաքական անազնվություն, որը նշանակում է հեղափոխության դավաճանություն, որը նշանակում է, որ հեղափոխություն տեղի չի ունեցել, որովհետև մարդը փաստորեն նեղ քաղաքական խմբակային շահեր եւ անձնական շահեր սպասարկելու արդյունքում տապալել է հեղափոխությունը նախկին ռեժիմին գնահատական չտալով։ Եվ գիտեք, եթե դատավորներին անվանում ես վնգստացողներ եւ այլն, դա ամենևին չի նշանակում, որ 2 տարվա ընթացքում դատավորները հեռացվել են իշխանությունից, դատական կամ վատ դատավորները նկատի ունեն, որովհետև կան լավ որակյալ մաքուր դատավորներ նույնպես, քիչ են, շատ քիչ են, բայց կան, եւ ակնհայտ է, որ որևէ խորքային փոփոխություններ չեն արվել։ Եվ ես վստահ եմ, որ Փաշինյանը սայթաքում արեց եւ թերևս փոշմանել է, գուցե եւ չի փոշմանել, չգիտեմ, բայց եթե տրամաբանորեն ենք, պետք է որ փոշմանած լինի այդ արտահայտության համար, որովհետեւ այդ արտահայտությունը Սերժ Սարգսյանի եւ Գագիկ Խաչատրյանի հղում անելը բացահայտում է իր ողջ քաղաքական պլանը նախկիններին դաշտում կենթանի պահելու, կենթանի սպառնալիք պահելու, թույլ տալու, որպեսզի նրանք շարունակեն քաղաքական առումով գոյատևել եւ թույլ տալու, որպեսզի նրանց գերակշիռ մեծամասնությունը ազատության մեջ լինեն, չէ՞ որ ըստ էության 2 խոշոր դեմք է հիմա գտնվում մեկուսանում, դա Ռոբերտ Քոչարյանը եւ Գագիկ Խաչատրյանն են։
որպիսի իրական ընդդիմությանը եւ իր համար քաղաքական իրական սպառնալիք հանդիսացող ուժերին ուղղակի հեռու պահի։ Եսա շատ անազնիվ դավաճանություն է այն հեղափոխության, որի դերոշակակիրը հենց այն մարդն էր, որը ղեկավարում է երկիրը։ Հայկ, գիտես, փաստորեն դու բավականին ժամանակ Հայաստանից հեռացել ես, բայց ես հասկացա, որ քաջատեղյակ ես այստեղ տեղի ունեցող բոլոր ներքին, արտաքին փոփոխություններին եւ այսպես տիրապետում ես իրավիճակին։ Ես Հայաստանից չեմ հեռացել, ես Հայաստանից դուրս եմ եկել ֆիզիկապես, միայն, ընդամենը ամիսներ առաջ, բայց դու գիտեք, որ ես Հայաստանում հսկական ժամանակ եմ անցկացնում, ի վնաս իմ գործերի, անձնական գործերի, անձնական կյանքի, բայց ես համարում եմ, որ Հայաստանը դա ամենակարևոր գործերից մեկն է, եթե կարելի է գործ անվանել փոխաբերական առումով ճակերտների մեջ եւ իմ բացակայությունը ֆիզիկական է, բայց դա ես փորձում եմ այսպես լրացնել, ինչպես ասացի, շատ մոտիկից հետևելով եւ մարդկանց հետ շփումները եւ կապերը պահելով։ Որքան էլ ասենք քեզ իշխանությունները սիրեն կամ չսիրեն, դա էական նշանակություն չունի։ Կարևորը որ մարդ պետք է միշտ սկզբունքային լինի եւ միշտ պահպանի իր սկզբունքային մոտեցումները ցանկացած հարցում։ Իսկ դու փառք Աստծո, քեզ որքան ճանաչում եմ, միշտ նույնն ես եւ իհարկե շատ ուրախ եմ, որ այս պահին դու մեզ հետ ուղիղ եթերում ես։ Գիտես, հիմա կուզենայի նաև ասել, որ թե Միացյալ Նահանգները, թե Չինաստանը, թե Ռուսաստանի Դաշնությունը, ինչպես գիտես, նույնպես շատ ծանր իրավիճակում են հայտնվել եւ այս համաճարակից դուրս գալու նրանց վիճակն էլ այսպես բարվոք չի։ Դու ինչպեսին ես տեսնում այդ ընդհանուր վիճակը, մանավանդ որ հիմա խոսում են աշխարհի հարուստների կողմից վիրուսի, հակավիրուսի գտնելու մասին, որ պետք է մարդկանց վակցինացիայի ենթարկել, չիպավորել։ Մի խոսքով, սրանք ռեալ իրողություններ են, թե հերթական հեքիաթները։ Իրողությունը եւ իրականությունը այստեղ ամեն ինչ բավական սև եւ սպիտակ է եւ բավական պարզ է, թեև հասկանում եմ, որ հայաստանյան հասարակության մի շատ զգալի հատվածի զարմանաս ինձ բավական ծանրակշիռ, լուրջ, մեծաքանակ հատված, ոչ թե լուրջ, այլ մեծաքանակ հատված կարծում է, որ ամեն ինչ միանշանակ չէ, բայց հավատացեք, որ ամեն ինչ շատ-շատ միանշանակ է։ Իրավիճակը եւ իրականությունը այն է, որ կա համաճարակ, համաճարակը լուրջ է եւ պիտի ասեմ, որ օրինակ հենց այսօր էլ դարձյալ կարդացի, ինչ որ մարդիկ, ինչ որ ստատուսներ, պոստեր էին գրել, համեմատում էին տարբեր հիվանդությունների հետ դարձյալ, որ գիտեք ծայրահեղ հիմարություն է դա անելը, արևմուտքում դա չեն անում, որովհետեւ ծիծաղելի է, գիտեք, որ այստեղ գիտությունը շատ լուրջ է զարգացած եւ հարգանք կա գիտության նկատմամբ եւ տնայնագործական խոհանոցային գիտնականները տեղ չունեն հասարակական կյանքում, միայն իրենց խոհանոցներում, իսկ Հայաստանում դա լցվում է հասարակական կյանք ցավոք սրտի եւ ակնհայտ է, որ չի կարելի համեմատել, ինչու համար, որովհետեւ ձեռնարկվում են աշխարհում զսպման միջոցառումներ, անգլերեն շատ լավ տերմինով ասված mitigation եւ այդ միջոցառումներն են, որ թույլ են տալիս այսօր ունենալ այն թվերը, որոնք իրականում բարձր են, բայց շատ ավելի ցածր են այն թվերից, որոնք կարող էին լինել, եթե զսպման մեխանիզմներ ամենատարբեր պետություններ չկիրառեին, այդ թվում եւ Միացյալ Նահանգները։ Օրինակ տարբեր հաշվարկներով Միացյալ Նահանգներում մի քանի միլիոն մահ արդեն կարող էր լինել, եթե մնատանը գործողություններ չիրականացվեին տարբեր նահանգապես ամենաշատ ազդված եւ արագված նահանգներում, մինչդեռ տեսնում ենք, որ թիվը շատ ավելի ցածր է, բայց եթե թիվը ցածր է, դա չի նշանակում, որ սա վտանգավոր վիրուս չէ, թիվը ցածր է, որովհետեւ ցածր չի, բարձր է, բայց համեմատաբար ցածր է նրանից, որը կարող է լինել, որովհետեւ քայլեր են արվել, որպեսզի չլինեն այդ բարձր թվերը։ Հիմա ինչ վերաբերում է աշխարհի հարուստներին եւ այլն, տեսեք, ես ինքս լինելով ազգային ուղղվածության գաղափարների կրող, նաև ժողովրդավարական ազատական գաղափարների եւ հայացքների կրող եմ եւ հաստատ չեմ պատկանում ծայրահեղ աչերին, եթե խոսենք արևմտյան քաղաքական տերմինաբանությամբ։ Եվ գտնում եմ, որ հատկապես Միացյալ Նահանգներում
կա օլիգարխիա, կա կորպորատիվ շահերի ահռելի լոբի, որը քաղաքականության վրա ահռելի ազդեցություն ունի։ Դա իրականություն է, դա փաստ է եւ կարծում եմ դա շատ բացասական երևույթ է։ Եւ կարծում եմ նաեւ, որ կան մեծահարուստներ, մի բազմա միլիարդատերեր, որոնք փոխում են այս երկրի քաղաքական բնապատկերը, քաղաքականության ընթացքը, ներքին եւ արտաքին քաղաքականությունը եւ կարծում եմ, որ դրանցից շատ-շատերը ծայրահեղ մեծ վնասներ են հասցնում ոչ միայն Միացյալ Նահանգներին, իրենց երկրին, այլև աշխարհին ընդհանրապես, որովհետև առաջնորդվում են զուտ անձնական կամ կորպորատիվ, այսպես ֆինանսա-տնտեսական շահերով սեփական ընկերությունների, ոչ թե Միացյալ Նահանգների կամ ոչ թե տարբեր աշխարհի եւ հասարակության, մարդկության։ Բայց այս համատեքստում կան նաեւ մարդիկ, եզակի բազմամիլիարդատերեր կամ մի քիչ ավելի շատ քանակությամբ միլիոնատերեր, որոնք տիրանալով ահռելի կարողությունների ձեռք բերելով հսկական ազդեցություն, ունենում են բավարարվածության զգացողություն եւ արդեն սկսում են իրենց կյանքում փնտրել այլ բարոյական իմաստներ, որովհետեւ ամեն ինչ արդեն իրենց հասանելի է, իրենք ամեն ինչ ունեն։ Եվ անընդհատ այսպես հարստացողների մոլուցք ունեցողներ, հարստանալու մոլուցք ունեցողներ շատ են Միացյալ Նահանգներում եւ աշխարհում ամենուր, կորպորատիվ խոշոր շրջանակներում, բայց նաեւ կան մարդիկ, կրկնեմ, ովքեր այդ ամենին տիրանալով փորձում են նաեւ փոխել մարդկանց կյանքը դրական առումով։ Եվ դրանցից ամենաականավոր անուններից մեկը Warren Buffett-ն է, գիտենք, որը այսպես բավական համեստ կյանքով է ապրում, բայց աշխարհի ամենահարուստ մարդկանցից մեկն է, եւ որը Bill եւ Melinda Gates-երի հետ միասին ստորագրել է The Giving Pledge, այսինքն տալու երթում, այդպես է կոչվում փաստաթուղթը եւ այլ միլիարդատերեր եւ միլիոնատերեր նույնպես միացել են, համաձայն որոնց իրենց կարողության մեծագույն մասը, եթե ոչ ամբողջը, այդ մարդիկ կտակում են բարեգործական ծրագրերի կամ մարդկության շահերի պաշտպանությանը։ Եվ մարդիկ ըստ էության դադարում են այլևս միլիարդների ետևից վազելուց։ Այդ մարդիկ։ Պիտի ասեմ, որ Bill Gates-ը հայտնի է որպես Bill Gates-ի տնտեսական գործունեության ոլորտը բոլորս գիտենք Microsoft-ն է, այսինքն ծրագրային սպասարկումը, Windows օպերացիոն համակարգի ստեղծումն է եւ նոր համակարգերի ներդրումը եւ գիտենք, որ հիմնական նախնական բիզնեսի մոդելը եւ գիտենք, որ դա ծանր արդյունաբերություն չէ, դա նավթ չէ, դա գազ չէ, դա հանքարդյունաբերություն չէ, դա ֆինանսներ չէ, այսինքն դա բիզնեսի կեղտոտ ոլորտ չէ։ Թեև հանուն արդարության պետք է ասենք, որ միանշանակ չի եղել իր ոլորտում բիզնես գործունեությունը Bill Gates-ի, բայց մարդը աղտոտված չէ այն խոշոր արատներով եւ աղտերով, որոնցով աղտոտված են բազում ամերիկյան եւ ոչ միայն ամերիկյան միլիարդատերեր։ Եվ իր միսիան հիմա առողջապահական առումով աշխարհում եղանակ փոխելն է եւ բան փոխելն է։ Ես գիտեմ, որ իմ այս խոսքից հետո ինձ որոշ տխմարներ մեղադրելու են Bill եւ Melinda Gates հիմնադրամից գումարներ ստանալու մեջ, որևէ շահեր սպասարկելու մեջ, ծախված լինելու մեջ, ինչ որ համաշխարհային կառավարությունների, այսպես կառավարության ազդեցության տակ լինելու մեջ, չգիտեմ, ինչ ասես ասելու են, ինձ բոլորովին չի ուզում, որովհետեւ այդպիսի մարդկանց ես բավական այսպես կամահրանքով եմ վերաբերվում, բայց ճշմարտությունը պետք է ասվի եւ ճշմարտությունը այն է, որ Bill եւ Melinda Gates-երը ամուսիններով ահռելի գործ են կատարում եւ հատկապես պատվաստանյութերի առումով։ Ես գիտեմ նաեւ, որ Հայաստանում ամենամեծ տոկոսն է թերևս կազմում աշխարհում anti-vaxxer-ների, այսինքն մարդկանց, որոնք կատարյալ թշնամություն ունեն պատվաստանյութերի հանդեպ։ Եվ սա ողբերգություն է, որովհետեւ մարդիկ կարծում են, թե դա իրենց ազատությունների սահմանափակում է, իսկ ես կարծում եմ, որ դա այլոց կյանքի իրավունքի վտանգում է, երբ մարդիկ ընտրում են չպատվաստվել խիստ վտանգավոր հիվանդությունների դեմ։ Գիտեք, դեղին տենդից կամ, չգիտեմ, մենինգիտի տարբեր տեսակներից կարելի է չպատվաստվել, դրանք առաջին անհրաժեշտության պատվաստանյութեր չեն, բայց պոլիոմիելիտի դեմ չի կարելի չպատվաստվել, չգիտեմ, տետանոսի դեմ չի կարելի չպատվաստվել եւ հատկապես չի կարելի չպատվաստվել
Ես բոլոր հնարավոր պատվաստանյութերը ինքը ստացել եմ ոչ թե նրա համար, որ ինձ վճարել են, որ ես ստանամ եւ ես գովազդեմ, որը տխմարություն է իհարկե այդպիսի մտքերը, բայց հավատացեք, որ արտահայտողներ եղել են, այլ որովհետեւ ես ուզեցել եմ պաշտպանված լինել ամենատարբեր վիրուսներից եւ հիվանդություններից, որոնց դեմ պատվաստանյութեր կան։ Եվ ես ինձ շատ ավելի ապահով եմ զգում, օրինակ ես ունեմ հեպատիտ B-ի դեմ պատվաստանյութ եւ ապահով եմ, որ գոնե դրանից պատվաստվել եմ եւ դեռևս Փարիզում իմ ապրած տարիներին եւ ապահով եմ, որ ես դրանով մեծ հավանականությամբ չեմ վարակվի։ Մինչդեռ ես գիտեմ մարդիկ, որոնք չեն պատվաստվել, իմ ծանոթների շրջանակում կան, որոնք ունեն հեպատիտ B եւ տառապում են մարդիկ։ Բավական դաժան հիվանդություն է։ Եվ այստեղ պարզ է ակնհայտ է։ Հիմա կորոնավիրուսի առումով պիտի հասկանանք, որ Բիլ Գեյթսը, որը պատվաստանյութերը աշխարհի երրորդ եւ ամենաաղքատ պետություններին, հատկապես աֆրիկյան պետություններին հասցնելու, տրամադրելու, ստեղծելու, ֆինանսավորելու, դոտացիա անելու ծրագրերում է ներգրաված եւ դա անում է Առողջապահության համաշխարհային կազմակերպության միջոցով։ Չէր կարող մնալ խնդրի մի կողմում եւ չխառնվել կորոնավիրուսի դեմ պայքարին։ Անկամ Մարկ Զաքերբերգը, Facebook-ի ստեղծողը, որը բիզնեսի մեջ բավական ոչ էթիկական քայլեր է կատարել, հատկապես Facebook-ի ստեղծման օրերին, որին ոչ բոլորն են բարձր գնահատում որպես մարդկային տեսակ, եւ որի ընկերությունը բավական խնդրահարույց վարքագիծ է դրսեւորել ավանդաբար Facebook-ի մասին է խոսքը, անգամ ինքը շատ ակտիվորեն մասնակցում է այս պայքարին, ինքը հարցազրույցներ է վարում իր կնոջ հետ միասին հայտնի մասնագետների հետ։ Այսինքն մարդիկ Միացյալ Նահանգներում, ովքեր ունեն ազդեցություն եւ ահռելի ֆինանսներ, հսկայական գումարներ են տրամադրում եւ ծրագրեր են ֆինանսավորում եւ փորձում են այնպես անել, որպեսզի պատվաստանյութը արագ լինի, որպեսզի հասանելի լինի, թեստերի հարցում են օգնում եւ այլն եւ այլն։ Հիմա Բիլ Գեյթսը դարձել է նոր սատանա, սատանայացվել է, այսպես դեմոնիզացիայի է ենթարկվել ամենատարբեր ուժերի կողմից, դա ներամերիկյան ուժեր են եւ նաեւ ոչ ներամերիկյան ուժեր են։ Հիմա կգամ ներ ոչ ամերիկյաններին, որովհետեւ ինքը ամենատեսանելի կերպարն է, ամենահայտնի կերպարն է եւ կան մարդիկ, որոնք դավադրապաշտության այսպես մոլի հետևորդներ են, խոսքը չի գնում այն մարդկանց մասին, ովքեր կարդում են, հավատում են, կիսվում են նյութերով սխալաբար, այլ այն մարդկանց մասին, ովքեր այսպես խախտված են այդ հողի վրա, կարելի է այսպես ասել, եւ իրենց կյանքի առանցքային միսիաներից մեկ, առաքելություններից մեկը տեսնում են պատվաստանյութերի դեմ պայքարելը եւ այլն եւ այլն։ Դա բավական վտանգավոր մարդիկ են ըստ էության եւ Հայաստանում այդպիսիք շատ են, ես տեսնում եմ։ Թիրախավորել են Գեյթսին եւ փորձում են քարոզ կատարել, որին կարծում եմ պետք է Հայաստանի պետությունը եւ իշխանությունները պետական արձագանք տան, չի կարելի դա հանդուրժել, որովհետեւ դա մարդկանց վնասում է, որովհետեւ պատվաստանյութը լինելու պարագայում մարդիկ չպատվաստվեն։ Այսինքն պատվաստանյութը միակ բանն է, որից դու կարող ես հաստատ ապահովագրվել, որ դու չես հիվանդանա։ Հիմա գանք չիպավորմանը, ավելի տխմար ավանակություն, քան պատվաստանյութով չիպավորվելու տեսությունը դժվար է մտածել աշխարհում, բայց տեսեք, որ մարդիկ մտածել են, ինչ է պատվաստանյութը, ըստ էության դա հեղուկ է, կորոնավիրուսի պատվաստանյութը կարող է ներարկվել ոչ թե բաց հեղուկի տեսքով, այլ միկրոասեղների պես, այսպես փեչի ժապավենը կպցնում են, դա տարբերակներից մեկն է, մշակվող պատվաստանյութերից մեկն է, բայց այնուամենայնիվ պատվաստանյութերի մեծ մասը դա հեղուկ է, որտեղ կան պրոտեիններ, որտեղ կան ապաակտիվացված վիրուսներ, կամ որտեղ կան վիրուսը նմանակող բիոլոգիական նյութեր, որոնք օրգանիզմում առաջացնում են պատասխան ռեակցիա, այսինքն իմունային համակարգը փորձում է, ես բժիշկ չեմ, բայց բավական լավ ուսումնասիրել եմ թեման, եւ սա հասկանալու համար բժիշկ լինել պետք չէ, դա էլ ասեմ, եւ օրգանիզմը վարժվում է եւ սովորում է հարձակվել հիվանդության դեմ, երբ այդ հիվանդությունը իրականում ներխուժում է մարմին, այսինքն օրգանիզմը արդեն պատրաստ է եւ չի ենթարկվում այն շոկին, որին ինքը հաճախ չի կարողանում հաղթահարել, եթե մարդը պատվաստված չէ։ Սա է պատվաստանյութի իմաստը։ Հիմա մտածել, որ չիպը ինչ է, չիպը մեխանիկական, էլեկտրոնային ինչ-որ բան է, որով ամեն ինչ կարելի անել։ Ձեր հեռախոսի մեջ հիմա չիպ կա, SIM քարտը դա չիպ է։ Ձեր գրպանում չիպ կա, դա ձեր բանկային քարտն է։ Ձեր ավտոմեքենայի մեջ բազում չիպեր կան։ Հատկապես Միացյալ Նահանգներում, որտեղ մենք օգտագործում ենք բազում տեխնիկական միջոցներ, ամեն ինչի մեջ տարբեր չիպեր կան, մեր համակարգիչների մեջ չիպեր կան, ամեն ինչի մեջ չիպ կա։ Հիմա մտածել, որ հեղուկով
բիոլոգիական նյութով պետք է չիպավորվեն մարդիկ, դրանից ավելի մեծ ապուշություն դժվար է պատկերացնել։ Եվ իմիջիայլոց Հայաստանում շատ վիրավորվում են, երբ ասում եմ ես ապուշություն բառը, բայց գիտեք, ուղղակի արդեն տարբերակ չկա, պիտի մարդկանց ցնցես ինչ որ բառերով եւ զարմանալի է, որ միայն Հայաստանում է այդպիսի արձագանք, որովհետեւ գիտեք ինչ կա, եթե մի բան ապուշություն է, պիտի ասվի, որ ապուշություն է, կներեք։ Եթե մարդիկ ապուշություն են դավանում, իրենք վիրավորվելու իրավունք ունեն կամ չունեն, դա իրենց գործն է։ Բայց պիտի նաև այս արևելյան մոտեցումներից, որ ոչինչ իրենց անուններով չեն կոչում, ոչինչին հանկարծ այսպես խիստ գնահատական չտանք, պետք է մեղմ լինել եւ այլն եւ այլն։ Սա արևելյան խառնուրդ է սովետական մտածողության հետ, այսպես ճնշված, վախվորած կամ ամեն ինչ քողարկված, խիստ խորը արևելքի լավագույն տրադիցիաների մեջ, որից կարծում եմ պիտի հրաժարվենք եւ սա լավ առիթ է։ Հիմա չիպավորում ինչի համար հանուն ինչի, որովհետեւ մեկը բացատրում է, թե դա Bill Gates-ին ինչին է պետք, որպեսզի ավելի հարստանա, մարդը իր կարողության ամբողջ կարողությունը գրեթե կտակել է մարդկության այսպես կարիքներին սպասարկելուն։ Ինչի համար, որպեսզի մարդկության հիմար տեսություններից մեկն էլ ասում է, որ մարդկության քանակությունը քչացնեն, որպեսզի հեշտ կառավարեն։ Իսկ ինչի քչացնեն, չէ՞ որ մարդկության քանակությունը քչացնելով միլիարդատերերը շատ ավելի քիչ եկամուտ են ստանալու, որովհետև աշխատողներ շատ ավելի քիչ են լինելու, սպառողներ իրենց արտադրած ապրանքը, լինի դա նավթ, լինի դա սնունդ, շատ ավելի քիչ են լինելու։ Հետևաբար իրենց գեր եկամուտները շատ ավելի քիչ են լինելու։ Իսկ եթե ոմանք կարծում են, թե իրենց համար տեղ չկա ապրելու, այսինքն բոլորը վրան են խփել աշխարհի վրա եւ միլիարդավոր մարդիկ չեն կարողանում ապրել եւ միլիարդատերերը չեն տեղավորվում, իրենց պետք են անծայրածիր տափաստանային տարածություններ, ուղղակի դարձյալ հիմարություն է, որովհետեւ բոլոր միլիարդատերերը ունեն կղզիներ, ահռելի տարածքներ, հրաշալի ապրում են, այսինքն ինչի համար քչացնեն մարդկության թիվը, այո, մարդկությունը աճում է եւ դա դեմոգրաֆիական առումով լինելու է մեծ խնդիր, երբ 9 միլիարդը 10 միլիարդը մարդկությունն անցնի, որովհետեւ արդեն ռեսուրսների չբավարարելու խնդիր է լինելու ամբողջ մարդկության համար։ Դա բոլորովին այլ խնդիր է, կան այդպիսի մոտեցումներ, այո, բայց որևէ մեկը կոնկրետ չի փորձում դա անել։ Հիմա ուղղակի ավարտելով ասեմ, որ չիպավորում եւ այլն, չիպավորեն, որ ինչ անեն, որ հետևեն, ձեզ արդեն հետևում են։ Բջջային հեռախոսներով բոլորին կարելի է հետևել, ամեն ինչ կարելի է իմանալ մարդկանց մասին, Միացյալ Նահանգներում ազգային անվտանգության ծառայություն կա, որը տարբեր է Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունից, դա էլեկտրոնային ներքին եւ արտաքին հետախուզությունն է, որը եթե ուզենա մարդու մասին իր ունեցած հեռախոսով եւ բանկային քարտերով եւ համակարգչի օգտագործմամբ կարող է այնքան բան իմանալ, որքան այդ մարդը իր մասին չգիտի։ Եվ ինչ չիպավորում, ինչ գիտեք, ուղակի պիտի մարդիկ սթափվեն եւ հասկանան, եւ վերջինը որ կուզենամ ասել, այսպիսի տեսությունները շատ հաճախ գալիս են իրենց արմատները սկսվում են արևմուտքից Ռուսաստան հակամարտությունից եւ հայտնի է, որ Ռուսաստանում տասնամյակներ առաջ կար ինֆեկցիոն օպերացիան, կոչվում են ինֆեկցիոն, որով ռուսական հատուկ ծառայությունը KGB-ն պայքար էր մղում արևմուտքի դեմ կանխամտածված դեզինֆորմացիա տարածելով։ Որոշակի դեզինֆորմացիաներ պատրաստվել եւ տարածվել են արևմուտքից նույնպես։ Բայց հիմա պիտի հասկանանք, որ Ռուսաստան արևմուտք հակասություններում ռուսական հատուկ ծառայությունները լինելով շատ խելացի կառույցներ, այսպես շատ խորությամբ ամեն ինչ հաշվարկող եւ շատ հաճախ շատ ավելի խորությամբ եւ այսպես նվիրումով իրենց այսպես առաքելությանը աշխատող մշակում են տեսություններ, որոնք խարխլում են արևմուտքի կամ միտված են խարխլելու արևմուտքի հանդեպ վստահությանը կամ արևմուտքում ծնունդ առնող մարդասիրական, հումանիստական գործերին, սա աշխարհաքաղաքական պայքարի գործիքներից մեկն է։ Այո։ Եվ մենք չենք խոսում այն մասին լավ է թե վատ է, մենք արձանագրում ենք փաստը։ Ակնհայտ է նաև, որ արևմուտքը այդ մեթոդներին չի դիմում է այլ մեթոդների Ռուսաստանի դեմ պայքարում։ Բայց պիտի հասկանանք, որ Bill Gates, չիպավորում, 5G կապ եւ այլն, հա, մարդիկ գտել են մի խելագարի David Icke-ին կամ Ike-ին, որին հիմա ուղղակի այսպես խելագարի պես տարածում են, կամ ինչ որ Dr. Bashar-ի ամերիկյան մեկ այլ խելագարի, անմակարդակ մարդկանց, որոնք պատահաբար դարձել են բժիշկներ կամ դոկտորներ կամ ինչ որ բանի այսպես ճակերտների մեջ գիտակներ, եւ որոնց որևէ մեկը լուրջ չի ընկալում, եւ ինչ որ YouTube-յան ալիքներ երրորդական, գեղեցիկ դիզայնով,
քանի որ դիտումներ են ապահովում, տալիս են հրապարակ եւ շոկի էֆեկտ են ստեղծում եւ մարդիկ մասսայականորեն այդ թվում նաեւ արևմուտքում ոչ շատ բարձր կրթական ցենզ ունեցող մարդիկ միայն Հայաստանում չէ այդ խնդիրը, բայց Հայաստանում շատ խիտ ու կենտրոնացված է, այդտեղ Հայաստանում տեղեկատվական աղբը կլանում են անասելի արագությամբ եւ այսպես ֆանատիզմով, զարմանալի է ուղղակի թե ինչու է այդպես, բայց հասկանալի է 30 տարի դեգրադացրել են մեր հասարակության։ Եվ այդպիսի մարդկանց լսարան են տալիս եւ մարդիկ սկսում են կիսվել, բայց Միացյալ Նահանգներում կա բավական լուրջ մեծածավալ զանգված, որը դրան ծիծաղով եւ հեգնանքով է վերաբերվում, որովհետեւ մարդիկ գիտեն ինչ է եւ դա այդպես տարածված չի։ Հայաստանում սա շատ վտանգավոր է, որովհետև փոքր պետություն է, բավական մեծ ռիսկերի ենթակա եւ տրվել այսպիսի տխմարաբանությունների զոհ դառնալ, հավատալ, սկսել, դա շատ վտանգավոր է։ Ես սպասում եմ այս պատվաստանյութին անհամբերությամբ, ես սպասում եմ երբ է լինելու, որ իմ մայրը, որը հաստատ 65 տարեկանից բարձր է եւ ռիսկային շատ բարձր խմում է գտնում իր տարիքի պատճառով, որպեսզի նա պատվաստվի, որպեսզի կարողանա տնից դուրս գալ, որովհետեւ մինչեւ պատվաստանյութ չլինի դուրս չի գալու, որպեսզի ես հանգիստ լինեմ, եթե մինչ այդ իհարկե չվարակվեմ կամ եթե արդեն վարակված չեմ եղել եւ տարել առանց ախտանշանների։ Ինքը պիտի հասկանանք, որ դա մեթոդ է պատվաստանյութը հատկապես այս COVID-19-ի դեմ մարդկանց վերադարձնելու նորմալ բնականոն կյանքի։ Հայկ, գիտես, շատ հետաքրքիր թեմա է արծածում, բայց քանի որ մեր ժամանակը վաղուց սպառվել է, ես առաջարկում եմ առաջիկա զրույցներից մեկում շարունակենք այս թեման, որտեղ իրոք դա շատ կարևոր է, որտեղ մարդիկ փաստորեն դրա մասին այսքան բաց ինֆորմացիա չեն ստացել։ Եվ մենք կարող ենք նաև այս կերպ լրացնել նաև այն բացը, ինչը կա կոնկրետ մեր հանրության շրջանում։ Իսկ այսօր ուզում եմ այսքանով սահմանափակվենք, եթե չես առարկում։ Սիրով։ Եղավ, սիրելի բարեկամներ, մենք ուղիղ հեռավար կապ էինք հաստատել Միացյալ Նահանգներում գտնվող քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանի հետ, ում հետ, ինչպես արդեն ասացի, առաջիկայում սպասվում են նորանոր հանդիպումներ։ Իսկ այսօր այսքանը, մնացեք լավատես եւ հավատով, որ այնուամենայնիվ ամեն ինչ պիտի լավ լինի։ Ցտեսություն։ 2009 թվականին Sony ընկերությունը ներկայացնում է աշխարհում առաջին թվային տեսախցիկը ֆոտո եւ տեսանյութերը Wi-Fi-ով անմիջապես ինտերնետ փոխանցելու հնարավորությամբ։ Ճապոնական Sony ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Удовольствие для искушенных — конфеты Кабаре де Шоколад. Ваша маленькая сладкая тайна.